Արկարժան փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, ներկայումս Հանրապետությունում էլեկտրոնային հարթակների միջոցով, թեթև մարդատար ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների ծառայությունների մատուցումը մեծ կիրառություն ունի, սակայն ոլորտը օրենսդրորեն կանոնակարգված չէ։ Էլեկտրոնային հարթակներ ստեղծած կազմակերպությունները փաստացի ուղևորափոխադրման գործունեություն են իրականացնում, պատվերներ ընդունելով և փոխանցելով անհատ վարորդներին, կարգավորում են իրենց հարթակներով ուղևորափոխադրման սակագները, սահմանում են փոխադրման պահանջներ և այլ պահանջներ առանց իրավական հիմքի, հարկային պարտավորությունների և վերահսկողության։ Առկա խնդիրների կարգավորման սկիզբը դնելու նպատակով մշակված օրենսդրական փաթեթով առաջարկվում է կանոնակարգել էլեկտրոնային հարթակներով ուղևորների փոխադրման պատվերներ ձևակերպող և փոխանցող կազմակերպությունների կամ անհատ ձեռնարկատերի գործունեությունը որպես ծանուցման ենթակա գործունեություն։ Սահմանել էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրման ծառայության համար պետական տուրքը տարեկան 1 միլիոն դրամ։ Լիցենզավորված մարդատար տաքսի ավտոմոբիլներով, ինչպես նաև էլեկտրոնային հարթակների միջոցով թեթև մարդատար ավտոմոբիլով ոչ կանոնավոր յուրաքանչյուր փոխադրման համար սահմանել արտոնագրի պետական տուրք անկանխիկ վճարման դեպքում 2024 թվականի սեպտեմբերի 1-ից 1.5%-ի չափով, 25 թվականի հունվարի 1-ից 2.5%-ի չափով, 26 թվականի հունվարի 1-ից 4%-ի չափով, իսկ կանխիկ վճարման դեպքում համապատասխանաբար 24 թվականին 2%-ի չափով, 25 թվականին 3.5%-ի չափով, 26 թվականին 5%-ի չափով։ Ընդ որում, էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրման ծառայություն մատուցող կազմակերպություններն են իրականացնելու պետական տուրքի գանձումը և վճարումը պետական բյուջե։ Սահմանել էլեկտրոնային հարթակով և ֆիզիկական անձանց կողմից մարդատար տաքսի ավտոմոբիլով ուղևորափոխադրման դեպքում էլեկտրոնային հսկիչ դրամարկային մեքենայի պարտադիր կիրառության և էլեկտրոնային անդորագրի տրամադրման պահանջ։ Սահմանել ոլորտի իրավախախտումների դեպքում վարչական պատասխանատվության միջոցներ։ Միաժամանակ համապատասխան փոփոխություններ են կատարվել հարակից օրենքներում։ Օրենսդրական փաթեթի ընդունման դեպքում կստեղծվեն մրցակցային պայմաններ թեթև մարդատար ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների և տաքսի ծառայությունների համար, առավել թափանցիկ և վերահսկելի կդառնա էլեկտրոնային հարթակների միջոցով ուղևորափոխադրումների իրականացման գործընթացը, ոլորտում գործունեություն իրականացնելու համար կսահմանվեն հարկային պարտավորություններ, ինչը կնպաստի պետական բյուջե մուտքերի ավելացմանը։ Բացի այդ, Հանրապետության տարածքում կանոնավոր ուղևորափոխադրումների միասնական երթուղային ցանցի ներդրման գործընթացն արագացնելու, ոլորտում ներդրումային միջավայրն առավել գրավիչ դարձնելու, միջմարզային և ներմարզային կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնողների հարկային բեռը թեթևացնելու նպատակով առաջարկում է հանել միջմարզային և ներմարզային կանոնավոր ուղևորափոխադրումների համար պետական տուրքի մասին հեորենքով սահմանված արտոնագրի պահանջը։ Օրենսդրական փաթեթը ուժի մեջ է մտնելու 2024 թվականի սեպտեմբերի 1-ից, այսպես է սահմանված նախագծում։ Նշեմ նաև, որ փաթեթը մշակվել է մեր և գլխավորապես պետական եկամուտների կոմիտեի գործընկերների և ֆինանսների նախարարության գործընկերների կողմից, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում գործընկերներիս, այսքանը։